co economist tatin Şandolize. Tu iure se tun co economist tatin Şandolize. Iefor mătnumes tun tam bolor luisera anjatvatsa. U voş mek iravunk chuni ait lusere miastelo. Bais tu khaghtumes ait orenko u thakavori pes aises lusere chat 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 miastelo gnalov. Isk tatin sniperisti hayaskov hetevitsat naelov. Այսեր ճտ անջատելով գալիս է ու կապ չունի, որ բոլոր լամպուշկերը փոխված են էլեկտրոխնայով Շանդոլիզը։ Տատիների մոտ այդ էկոնոմիան ոնց որ պայքար լինի իրանց թալանողների դեմ, դի պրինցիպիալ պայքարը։ Ու բազարը նոր է սկսվում, ձեռը 3 հատ հեռախոս, ու ոնդե կինոներ, սերիալներ, թե բա այդքան մեծերը ինչ է սան գոնե են փոքրներից պահի, դա ավելի հարմար է։ Կինոն նոր է սկսում, երբ որ 3 հեռախոսից սկսում է զայրատքին միացնել, այդ է բազարը գնաց, թե բա մեր վախտով, որ այդ անտերներից չկարի օլա չեն գնում, ու գնաց կինոներ, սերիալներ, էդի անցավ մի տեղ, ամենավերջում, ամենակարևորը, նայ գիշերը միացրած չթողես քնես, վրոձի կարող է գրմփը, բայց չէ, որ շատ հոսանք չգրի Շանդոլիզը, ու բախտս բերել է հիմիկվա զարյադեշտիկների վրա էլ լուսերը չկա, թե չէ էլ էր Հավայի թեմա, ու լավա, որ չի գիտի փովերբանքը որն է, ու էկոնոմիստ տատի տունը մեկ է, եթե կանդիկցիոներ կա, մեկ է կանդիկցիոները, դա վտանգավորը առողջությանը, պետ չի միացվի Շանդոլիզը, ու գեզերն էլ եթե փչացած է, իրան վաբշե պետ չի այդ գեզերը սարքվի, որովհետև ինքը սառը ջրով էլ է յոլա այդ, ու ամենակարևորը Շանդոլիզը տան չգրված օրենքներից, եթե TV-ին միացած է երեկոյան ու 0.3%-ով լուսավորում է ամբողջ տունը, TV-ին դու իրավունք չունես լուսը միացնելու, լուսը դու իրավունք ունես միայն միացնելու 3 վայրկյանով, որպեսզի լոկացիա դեկալես, չտաս մի տեղ հագնես գյաբր լամիշելն է Շանդոլիզը, անենց որ մեր կյանքն է սենց է դասավորը է, ու եկեք գնահատենք մեր էկոնոմիստ տատիներին, իրանց հաշվին ենք մենք այդ ֆոններով ծովիտի տելում Շանդոլիզը։